Եկրի, որ հյուրընկալել են նման մրցույթ եւ իսկապես միլիոնավոր հեռուստադիտողներ են դիտել ոչ միայն այդ 13 երկրները, որոնք ցուցադրում են, որոնք մասնակցում են այդ մրցույթին, այլ նաեւ բազմաթիվ այլ երկրներ, որոնք պարզապես ցուցադրության իրավունք ունեն։ Ինչպես մենք ժամանակին ունեինք, դիտում էինք, բայց մեր մասնակիցը չէր մասնակցում, մենք ուղղակի դիտում էինք այդ հյուրընկալի տոնը։ Ինչքան բան էինք իմանում այդ երկրի մասին, երկրի մշակույթի մասին, ամբողջ պատկերը կարծես ստանում էինք։ Շատ կարևոր գործոն է մեր երկրի համար։ Շատ կարևոր է։ Իհարկե, դա շատ կարևոր է, ինձ նաև հետաքրքիր է շատ։ Մենք արդյոք հյուրընկալելու ենք, ուսա միայն ինձ չէ, բոլորին հաստատ հետաքրքրում, հարևան պետություններից ներկայացուցիչների, մասնավորապես Ադրբեջանից, ինչու Ադրբեջանից, որովհետև Ադրբեջանը տեղի ունենալու մեծերի Եվրատեսին, եւ անդադար այդ հարցը կա։ Եթե նրանք գալու են ու մենք նորմալ դիմավորել ենք, ապա մենք ինչու չենք կարող գնալ եւ մեզ էլ նորմալ այնտեղ դիմավորեն ու ճանապարհեն։ Չէ, պարզապես, եթե լիներ ցանկություն նրանց մեր երկիր գալու, իհարկե այս թեման արդեական կներ, բայց հայտ չի եղել եւ ցանկություն չի եղել, չգիտեմ թե պատճառը որն է, համենայն դեպս նրանք չեն մասնակցելու, նրանք հայտ չեն ներկայացրել, իսկ եթե նման հարց լինել, իհարկե անշուշտ մենք նորմալ ձևերով կապ չունի թե ովքեր են եւ ինչ է Եվրատեսիլի պայմանները, կանոնները եւ առհասարակ Եվրատեսիլային մտնոլորտը այնպիսին է, որ այստեղ իսկապես քաղաքականություն, ինչ որ հարցեր, պարզապես երաշտություն է, մշակույթ է, երաշտություն է եւ շատ ընկերական մտնոլորտ է, բոլորը միմյանց հետ ընկերանում են, բոլորը կիսվում են փորձով, այստեղ նման տարաձայնություններ չեն լինում ներսում, ուրիշ բան որ հանդիսատեսի մոտ լինում է, որովհետեւ նրանք երկրպագուներ են, չէ՞, ունեն իրենց սիրելիները եւ ոչ, բայց ներսում նման բաներ չեն լինում եւ դրա համար իրենք ցանկություն չեն հայտնել, բայց սովորաբար մասնակցում են, այսինքն Եվրատեսիլին, ուղղակի այս տարի մանկական Եվրատեսիլին չեն մասնակցել, որովհետեւ ավելի ուշ են իրավունքները ձեռք բերել ցուցադրման, անցած տարի պարզապես ցուցադրել են, կարող են այս տարի մասնակցել, բայց չեն մասնակցում։ Հա, սա առաջին հնարավորություններ, որից ուղղակի չօգտվեց հարևան պետությունը։ Շատ լավ, իսկ դալիթային մի պահ հանգիստ թողնելով անդրադառնանք ամեն դեպքում ամենից շատ արծարծվող թեմային այս տարվա ընթացքում մեր երկրում, ինչ է ի վերջո լինելու, որոշվել է մասնակցելու է Հայաստանը թե ոչ, կամ հույսեր կան, որ Հայաստանը կմասնակցի մեծերի Եվրատեսիլին։ Գարիկ ջան, ձեռքներս ես ընկել, ստիպված ես մի երկու հարցի պատասխանել։ Ավելավ է ասեմ, որովհետև անընդհատ ստիպված եմ լինում նույն պատասխանը տալ, որովհետև եթե լիներ նորություն, իհարկե մենք դա կտարածեինք այդ նորությունը եւ անմիջապես դուք դրա մասին կիմանայիք։ Իսկ արդեն ուշ չէ։ Չէ, դեռ ուշ չէ։ Այս ուշ նորություններ չլինել արդեն չի նշանակում արդյոք բացասական պատասխան, որ ոչ չենք մասնակցելու։ Ես չեմ կարող դա վստահորեն ասել, որովհետև որոշումը իսկապես կայացված չէ, որոշումը կախված է լուրջ երաշխիքների հիմքերից, որովհետև եթե այդ երկիրը բոլորին տալիս է, երաշխավորում է, որ մենք բոլորին կարող ենք ընդունել, այս դեպքում մենք բոլորը չենք, մենք չենք կարող մտնել այդ բոլորի ցանկում, այսպես դեռ ավելի անհատական մոտեցում է պահանջում, անհատական, մի քիչ ավելի սուբյեկտիվ մոտեցում պետք է լինի, դրա համար չենք կարող մենք վստահել այդ ամենին, այսինքն ընդհանուրի մեջ մենք չենք կարող մտնել, այստեղ անհատական, անձնական վերաբերմունք է պետք եւ երաշխիքներ, որոնք շատ լուրջ պետք է լինեն եւ նաեւ պետք է ընդունվեն Եվրոպայի կողմից, այսինքն թող երկիչները, ովքեր վստահորեն ուզում են գնալ ներկայացնել կամ մարդիկ, այդքան այդպես հեշտ չպատկերացնեն այդ ամենը, դա մի ելույթ չէ, դա ամբողջական 15 օր է, որտեղ որ այդ երկրում դու ապրում ես, շնչում ես եւ ժամանակ ես անցկացնում եւ պետք է այնքան լավ լիցքերով տրամադրված ես, որ կարողանաս դուրս գաս բեմ եւ այդ ամենը չհաղթահարես։ Եվ հավատացեք, առանց այդ էլ դա ստրես է ցանկացած երկրում, երբ դու փորձում ես մասնակցել, շատ դժվարին աշխատանք է, պատկերացեք դրան գումարվի նաեւ ինչ-ինչ հանգամանքներ, ասենք փողոցով քայլես ու սկսեն քեզ կարկոծել, այսինքն իսկապես չես կարող վստահ լինել, դրա համար եւ հոգեբանորեն եւ ֆիզիկական շատ մեծ երաշխիքներ չգիտեմ պետք է տրվեն, մենք ցանկություն իհարկե կա, բայց դրանք պետք է լինեն, որպեսզի այդ ցանկությունները ռեալիզացվեն։ Իսկ որևէ բան քննարկվում է, այսինքն նրանք փորձում են կապի մեջ մտնել, կոնտակտի մեջ մտնել, ինչ որ բաներ ասել, կամ կանեն, կամ չեն կանի, կամ որոշ ժամանակ հետո ձեզ տեղյակ կպահենք։ Չէ, նրանք պարզապես ներկայացնում են այն ստանդարտները, որոնք բոլորն են ներկայացնում, այսինքն մենք ապահովում ենք բոլորի անվտանգությունը։ Դրանից առավել անհատական մոտեցում, հա, չեմ պատրաստվում ցուցադրել դեռևս։
Լավ, ինչևից է, սպասենք, սպասենք և հուսանք, որովհետև արդեն այդ ոգևորությունը, որ դու ամեն տարի այնպիսի տպավորությունը շատերս Եվրատեսիլից Եվրատեսիլ ենք ապրում, հա, ամբողջ տարի անհամբերությամբ մեկ նոր տարին է սպասում, մեկ Եվրատեսիլին ինչ է լինելու այս տարի, ու այս մի պահը կտրվել է, իհարկե մի քիչ փոքրիկ ստրես կլինի կարծում երաժշտասերների համար, բայց մանկականը այսպես կարող է լրացնել, որովհետև իսկապես շատ մեծ տոնը լինելու։ Դալտա ջան, դպրոցում ինչպես են ընդունել ուսուցչուհիներդ, դասընկերներդ, այն փաստը, որ դու ներկայացնում ես իրենց դասընկերուհին կամ իրենց աշակերտուհին ներկայացնում է Եվրատեսիլը Հայաստանում։ Նրանք շատ ուրախ են եւ հպարտ են, որ ներկայացնում եմ։ Եվ այդ նախընտրական փուլերի օրերին բացակայությունը շատ են եղել, բայց դե նրանք ինձ ընթառաչում են ու ես փորձում եմ լրացնել բաց թողածները։ Հասցնում ես դասերը պատրաստել, որովհետև սա իհարկե ծանրաբեռնվածություն է, սա հոգնածություն է, ամբողջ օրը պետք է լավ պատրաստվել, որպեսզի դու կարողանաս 100 պատշաճի ներկայանալ։ Այո, հասցնում եմ, միձև հասցնում եմ, համ Եվրատեսիլի փորձերը, համ դասերս, առանձին պարապում ենք վոկալը, առանձին բեմադրությունը, ու հասցնում եմ, որտեպ իմ ծրագիրը, աշխատում են իմ սիրելի ուսուցչուհի Մասադրյանի հետ, աշխատում եմ վոկալի վրա, իսկ բեմադրության վրա աշխատում են ռեժիսոր Վահան Բադալյանը և Պարուսից Նելի Կարապետյանը։ Պարելու ես, այսինքն Այո, իհարկե։ Պարի խումբ կա քեզ հետ, նրանք պարելու են, դու էլ իրենց հետ համ պարելու ես։ Համ պարեմ, համ երգելու։ Կեցես, իսկ նկատել ես, որ մեր ապագա սերունդը երիտասարդները, պատանիները շատ ավելի առաջադեմ, շատ ավելի պատրաստված, կարողանում են պարել, երգել, շատ բարձր մակարդակ է։ Այո, նրանք, գիտես, այդ նպատակասլացությունը, եթե ճիշտ հիմքերի վրա դրվի, բավականին լուրջ սերունդ են սպասվում առաջիկայում, բավականին շատ հպարտանալու առիթներ ենք մենք հաստատ ունենալու։ Իսկ այ ամենից շատ ով էր հուզվել, մայրիկը թե տատիկը, նրանք միշտ քո կողքին են, չէ՞ դու ուրել գնաս, ինչ էլ անես, միշտ քո կողքին։ Բոլորն էլ հուզվել էին, մայրիկս էլ, տատիկս էլ, ամենաշատը ես, որտեվ իսկապես ոնց որ երաստեսնեի, չէի հասկանում թե ինչ է եղել։ Չէի սպասում, այ ինչպես էր, որքանով էիր տրամադրված հաղթանակին, սպասում էիր թե ամեն դեպքում հույսերը այդքան էլ շատ չէին։ Դե քանի որ մասնակցում էի, դե հաղթելու ցանկությունը մեծ էր, բայց ես փորձում էի ամենալավը ելույթ ունենալ, լավ ելույթ ունենալ, որպեսզի հաղթեմ եւ ներկայացնեմ Հայաստանը, այդպես էլ եղավ։ Շատ լավ, շատ ուրախ ենք քեզ համար։ Ինձ հետաքրքիր է նաև լսել եք արդյոք մնացած երգերը և ըստ առաջին տվյալների կամ առաջին հայացքից ինչպիսի մրցակցություն է սպասվում մեր երկրի ու մնացած 12-ի միջև։ Ոչ միայն լսել ենք, այլ նաև ուսումնասիրել ենք մանրամասն։ Իսկապես հիմա շատ ակտիվ աշխատում ենք բոլոր երկրների հետ, նրանց բեմադրությունների հետ անհատական աշխատանք է տարվում։ Շատ հետաքրքիր բան ասեմ, եթե կոչվում է մանկական Եվրատեսիլ, բայց հանգիստ կարող էր կոչվել պատանեկան Եվրատեսիլ, որովհետև իսկապես մանուկներ չեն, 10-15 տարեկան պատանիներն են, առավել եւս երբ այս դարի պատանիները մի փոքր ավելի արտաքնապես եւ մտածելակերպով շատ ավելի հասուն են, եւ նրանց երգերն են հասուն, մանկական երգեր չեն, ասեմ ձեզ, շատ տարբեր պատանեկան հետաքրքրությունների մասին են երգում։ Եվ նաև բեմադրություններն էլ են այդպիսին, այսինքն թինեջերական մրցիթ է սա լինելու, և դպրոցականներին, ուսանողներին էլ նույնիսկ ավելի շատ հետաքրքիր։ Երկերը շատ տարբեր են, եթե Դալիթեն բոլորին հրավիրում է Հայաստան երգում իր երկրի մասին, նաև կա երգ, որտեղ երգում են առաջին համբույրի մասին նույնիսկ։ Արդեն, հասկացանք, սա մանկական Եվրատեսիլ չէ, սա հետաքրքիր է դիտելը։ Մրցակցությունը շատ տարբեր է լինելու, իրոք շատ տարբեր երգեր են, որովհետև, բայց նաև կան շատ բնության մասին, կան երազանքների մասին, կան Ռոմեո և Ջուլիետայի մասին, կան կոնֆետների մասին։ Չէ, բայց նորմալ է, եթե 10-15 տարեկան երեխաներ են, եթե նույնիսկ այդ առաջին համբույրը չի եղել, բայց այդ տարիքում արդեն սկսում են պատկերացնել երևակայել ընկերուներով քննարկել առաջին սիրո մասին, երբեն հանդիպելու, ինչպես է լինելու, այնպես որ երգել կարող են։ Որովհետև երգերը սովորաբար երեխաներն են գրում, ուղղակի մեծերը օգնում են։
Եվ պաստորեն երեխաներին այդ թեմաները տարբեր թեմաներ են հետաքրքրում եւ այսինքն մեկը երկում է իր քույրիկի ընկերոջ մասին նույնիսկ այսպես շատ ու ինչ հետաքրքրել է այդ մասին էլ ստեղծագործել է եւ գրել է շատ մրցակցությունը գիտեք չեմ կարող ասել որ ակնհայտ էսպես առաջատար կա վայ լսում ես եւ այս երգը առաջատար է անշուշտ կան մի քանի երկրներ եւ վստահորեն կարող եմ ասել որ մենք այդ լավագույն հնգյակի մեջ ենք վստահորեն կարող եմ ասել մնում է արդեն լավ ելույթ ունենալ լավ շոու ներկայացնել եւ փորձել արդեն այդ դրանով էլ գրավել բարձր հորիզոնական այդ բոլոր երկիջ երկչուհիների շոուները իրենց ամեն մեկի համար իր երկրում են կազմակերպում թե այդ բոլորը դրված է Հայաստանի կազմակերպիչների ուսերին ինչ որ մենք կտեսնենք բեմում իհարկե ոչ որովհետև դա իրենց հեռուստաընկերությունների պրոյեկտներն են եւ նրանք են պատասխանատու շոուի համար այսինքն պրոդյուսերները այդ երկիջի կամ հեռուստաընկերությունը նրանք միասին են մտածում շոուն եւ բերում են հյուրընկալող երկիր ինչպես նաև արել ենք մենք տարբեր եվրատեսիլների ժամանակ եթե դա լիներ հյուրընկալող երկրի ուսերին դա ահա որ կլիներ որովհետև նախ այստեղ արդեն խտրականություն կարող էր լինել մեկը լավ մյուսը վատ ինչու՞ մեր այսպես արեցի կան այնպես եւ երկրորդն էլ ուղղակի ֆիզիկապես հնարավոր չէր միգուցե լինել որովհետև ահռելի աշխատանք է տարվում մի հատ էլ դա գումարվեր մեզնից գնում է շտկել այդ ամեն ինչը վերել գեղեցիկ տեսքի վերածնել, օգնել, որպեսզի ամեն մեկը կարողանա իր մտածածը լավ ներկայացնի։ Մնացածը արդեն իրենց երևակայությունը։ Իսկ այ երեխաները, որ կգան Հայաստան, արդյոք նախատեսվում է երեխաներին տանել տեսարժան վայրեր, ծանոթացնել Հայաստանի, այսպես պատմությանը կամ տրամադրել, թե որտեղ են նրանք գտնվում, այնուամենայնիվ։ Ինչպես խոստացել է, այդպես էլ անել է, չէ՞։ Ա, դա դեռ խոստացել։ Ինչ է սա։ Երկով։ Երկով բոլորին հրավիրում եմ Հայաստան։ Ահա, բայց հրավիրեցի, լավ եկան մարդիկ, հետո ինչ եկան։ Ահա, պետք է տանի կոնկրետ տեղեր կան, գիտեք։ Ահա, որ պարտադիր պետք է Դալիտայի ուղեկցությամբ եւ մեր պրոֆեսիոնալ գիդերի, նաեւ մասնագետների, այն նաեւ ուսանողների, նաեւ երիտասարդների, որոնք կծված են լինելու խմբերին, իսկ կարուսել տանել եք երեխաներին։ Ցուրտ է մի քիչ, բայց ավելի հետաքրքիր տեղեր ենք մտածել, եւ քաղաքից դուրս, եւ քաղաքի ներսում, ճանաչողական, ժամանցային, մի խոսքով արդեն այդ ծրագիր ամբողջությամբ գրված է։ Սա շատ լավ է, անել այնպես, որպեսզի այդ երեխաները նույնիսկ կմեծանալուց հետո ցանկություն ունենան եւս մեկ անգամ որպես զբոսաշրջիկ թեկուզ ուղղակի գան, այստեղ պտտվեն, տեսնեն իրենց այդ բերեն իրենց ընկերներին։ Եվ այսպես, շատ լավ է, շատ տոնական տրամադրվածություն ունեք, այո, իհարկե։ Արդեն ուզում եմ ես էլ գալ ներկա գտնվել այդ ամենին, հաջողություններ եմ ողջում սրտանց։ Շնորհակալ եմ։ Հետաքրքիր է ինչպիսի իրավիճակ էլ լինի, միևնույն է այդպիսի օրերին, հատկապես Եվրատեսիլի օրերին բոլորս միախմբվում ենք ու միահամուռ սկսում ենք երկրպագել մեր ներկայացուցիչին, ուզում ենք որ անպայման առաջին հերթին նա լավ ելույթ ունենա, շատ լավ, տպավորիչ։ Մենք բազմից ունեցել ենք հաղթած երկրներ, որոնց չենք էլ հիշում նույնիսկ այս պահին, բայց եղել են երկրներ, որոնք ներկայացրել են, չեն հաղթել, նույնիսկ տասնյակ չեն անցել, բայց մինչ օրս մենք պատտում ենք նրանց երգերը ռադիոկայաններով կամ սիրում ենք ժամանակ առ ժամանակ ուզում ենք լսել, այնպես որ շատ կարևոր է լավ ներկայանալը։ Քեզ մաղթում ենք համբերություն, իհարկե գողարիկին էլ, որովհետև միշտ ստվերում են մնում ադմինիստրատիվ աշխատանք կատարողները, բայց ամեն ինչ նրանց ուսերին, ամեն ինչ լավ է լինելու։ Շնորհակալ եմ, որ եկար։ Շնորհակալ եմ, որ եկար։ Եվ հուսով եմ, որ Եվրատեսլից հետո արդեն կհանդիպենք որպես հաղթած կամ որպես արդեն շատ գոհ կամ փոփենք մեր արդյունքները, ինչպես եղավ առաջին անգամ Հայաստանը հյուրընկալելու է Եվրատեսլը, առաջին անգամ։ Անցյալ տարի առաջին անգամ հաղթեցինք, այս տարի առաջին անգամ հյուրընկալեցինք, էլի մեկերի շարունակությունն է, ու տեսնենք ինչ կլինի առջևում։ Գոհար Գասպարյան եւ Դալիթան էին մեր հյուրս, ելի հեռուստադիտողներ, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մենք կհանդիպենք։ Ահա, ներողություն եմ խնդրում։ Ամենակարևորը ես մոռացա։ Իսկ ամենակարևորը որն է, ֆուտբոլը իհարկե։ Այսօր ժամը 17-ին 21 տարեկան ֆուտբոլիստների հավաքականը հյուրընկալելու է Չեխիայի ընտրանուն։ Գնանք աջակցենք սիրելի հեռուստադիտողներ, հաղթանակ մաղթենք մեր հայրենակիցներին, ֆուտբոլիստերին, ինչպես նաև այսօր տեղի կունենա մի շարք ընկերական և Եվրոյի 2012-ի անցումային խաղեր, երեկոյան ժամը 23:45-ին Ուկրաինայի մայրաքաղաք Կիևի նորակառույց ընկերական մարզադաշտում տեղի կունենա առաջին ընկերական հանդիպում, որտեղ կմրցեն Ուկրաինայի և Գերմանիայի ֆուտբոլի հավաքականները, խաղը կարող եք դիտել կենտրոնի ուղիղ եթերում։ Իսկ այսօր մեր երիտասարդներն են խաղալու, նրանց
հուսով ենք, որ վաղ անպայմանք ասենք, մենք երեկ եվս հաղթեցինք, թող հաղթանակների պուլ այսօրվանից սկսի մեր կյանքում։ Հաջողություն ենք վաղ հաջողություններին։ Մեր ֆուտբոլիստերի հետ ենք մենք, միշտ թող հաղթեն, լավ մնացեք մինչ վաղը։